Ես ինչքան խախտեցի ես այսօր աշխատակարգը։ Մի անգամ շեղվեցի մունյութից, մի անգամ էլ առանց լուսատախտակին հետագրվեցի, որովհետև չէի հասցրել, ներող կլնեք։ Ազգային ժողովի, այո, ազգային ժողովի մեծագույն փոխոսնակ, հարգելի գործընկերներ, բոլորիս պարզ էր, որ նոյեմբերի 9-ին, անցած տարվա նոյեմբերի 9-ին ստորագրված Երակող հայտարարությունը դա պատերազմի ավարտ չէր, դա ընդամենը հրադադարի մի համար մի փաստաթուղթ էր, որը պետք է հիմք հանդիսանար հետագայում, ասենք էսկալացիան թուլացնելու և խաղաղ գործընթացները առաջ մղելու համար։ Եվ հետևաբար մենք գտնվում ենք պատերազմական իրողությունների մեջ։ Եվ այս պատերազմը քաղաքակրթական պատերազմ է։ Այս պատերազմը միայն հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության և մի կողմից և մյուս կողմից Թուրքիայի և Ադրբեջանի դեմ այդ երկու ուժերի միջև պատերազմը չէ, որովհետև այն արժեհամակարգը, որով առաջնորդվում են մեր հարևան պետությունները, նրանք հակամարդկային, հակահումանիտար, նորից կրկնվում է բառը երևի, չափորոշիչներով առաջնորդվող գործողություններ են։ Եվ հետևաբար այս իմաստով նաև այս իմաստով է սա քաղաքակրթական պատերազմը։ Բնականաբար 44-րդ պատերազմի ժամանակ մեր փառապանց բանակը ամբողջ աշխարհին ցույց տվեց, որ ինքը կարող է դիմակայել ադրբեջանական և թուրքական տանդեմին, ինչ խոսք ունենալով որոշ իմաստով մեր գործընկերների նաև աջակցությունը քաղաքական առումով։ Հիմա այսօր այդ ագրեսիան փաստորեն շարունակվում է և շարունակվում է արդեն ակնհայտորեն, ճիշտ ասեց իմ գործընկերը Անուշ Բեղլոյանը, որ ես որ դառնա, որ ինչ-որ կասկածներ լինեն կամ մտայնություններ լինեն, թե որ կողմն է նախաձեռնել ագրեսիան կամ ստատիժ գործողությունները, ժամանակակից տեխնիկայի պայմաններում դա ճշտելը և հիմնավորելը բավականին հեշտ է։ Եվ հետևաբար ակնհայտ է, թե ինչ է տեղ ունենում, ակնհայտ է, թե ինչ նպատակներ են հետապնդում նույն ադրբեջանական և թուրքական տանդեմը, և մենք իհարկե մեր փառապանց նորից բանակի միջոցով անկասկած կանխենք այդ ամեն ինչը, բայց ցավոք սրտի մենք դրա այդ ճանապարհին կունենանք նաև մարդկային կորուստներ զոհեր։ Հետևաբար ես նորից կրկնում եմ մի որոշ ժամանակ առաջված ելույթներից խոսքս, որ հապկի շրջանակներում մեր գործընկերները պարտավոր են հապկի կանոնադրության համապատասխան ցուցաբերել անհրաժեշտ քայլեր ագրեսիան կասեցնելու մեր միտված ջանքերին օգնելու նպատակով։ Եվ նաև միջազգային հանրությունը նույնպես չպետք է իմ կարծիքով վատարվեր մնա 21-րդ դարում նմանատիպ գործողությունների դեմ իրական գնահատականներ տալու հարցում։ Շնորհակալություն։